Խնդրում եմ ասաս, թե որ պարային համույթ է ձերը։ Արտիշո օրտական պարային համույթ։ Պարուսույցը։ Գեղարվեստական ղեկավար Մարիամ Դարցյան։ Ծափահարենք Մարիամի։ Շնորհակալություն։ Հիմա ես ինձ ուզում եմ փորձել բարը աղջիկների եւ տղաների հետ միասին, տեսնենք ինչքանով կստացվի, հա։ Որտեղ եմ կանգնելու։ Շատ մեջտեղ։ Փորձեմ։ Էսպես։ Դու կարող ես ինձ ուզում։ Պատմ, ստացվեց։ Գնացի, ուր է երաշտությունը։